Վաչագան Անուշավանի Գինոսյան։ Ծնվել է 1985 թվականի մայիսի 1-ին Եղվարդ քաղաքում։ Տան փոքրն էր, ուներ մեծ քույր։ Սովորել է Եղվարդի թիվ 2 միջնակարգ դպրոցում։ Ծառայության է անցել 2003 թվականի հունիսի 30-ին Սիսիանում։ Ծառայությունն ավարտելուց հետո ընդունվել է Հայ Բուսակ համալսարանի ստոմատոլոգիական բաժին։ Այնտեղ ծանոթացել է կնոջ հետ, 2008-ին ամուսնացել է, ունի 2 տղա և 1 աղջիկ։ Պատերազմը սկսելուն պես կամավորագրվել է և մեկնել է ռազմաճակատ։ Կռվել է Մատաղիսում, որտեղ և զոհվել է հոկտեմբերի 3-ին Անոթաչուի հարվածից։ Հուղարկավորել են հոկտեմբերի 6-ին Եռաբլուրում։